2023 թվականի սեպտեմբերի 19-ին Ադրբեջան լայնամասշտաբ պատերազմ սկսեց Արցախի Հանրապետության դեմ։ Ուղիղ ժամը 13:00-ին Ադրբեջանը սկսեց զանգվածային հրետանակությամբ, ապա անօթաչու թռչող սարքերով հարվածել քաղաք Ստեփանակերտին, ինչպես նաև Մարտակերտ, Ասկերան և Մարտունի շրջաններին ու գյուղերին։ Մարտերը տեղի ունեցան շրջման գծի ողջ երկայնքով։ Տարնախբյուրի, Թաղավարթի, Սոս գյուղի բնակիչների վկայությամբ նշված գյուղերում ադրբեջանցիները կատարել են մի շարք մարտային դաշնություն, որոնք կոչկելու համար սպանել են անգամ ռուս խաղապահների։ Ադրբեջանի հանրապետության նպատակը մեկն էր՝ էթնիկ զտման ենթարկել հայկական Արցախը։ Սեպտեմբերի 20-ին հայտարարվեց զինադադար։ Զինադադարի պետք էր լուծարվել Արցախի պաշտպանության բանակը, զինաթափել ժողովուրդը և ճանապարհ տալ դեպի Մայր Հայաստան Արցախը լքելու համար։ Սեպտեմբերի 21-ից հայաթափվում էր Արցախն ըստ շրջաների։ Մինչև Արցախից դուրս գալը պատերազմի առաջին րոպեներից ֆիքսել ենք մի քանի դրվագ Ստեփանակերտում։ Այդ օրերում տիրող կյանք Շրջաների և գյուղերի բոլոր բնակիչները կենտրոնացել էին քաղաք Ստեփանակերտում։ Մարտեր էին ընթանում Ստեփանակերտի մերձակայքերում, Աչափնյակում, Քրքչանում, Քարաշեն գյուղում։ Քաղաքից լսելի էր ինքնաձիգի կրակոցների ձայները։ Պատերազմի սկսվելուն պես հանրապետության ողջ տարածքում հոսանք չկար։ Գազամատակարարումն ամիսներ առաջ էր արգելվել Ադրբեջանի կողմից, և մարդիկ հաց էին պատրաստում դրսում փայտի վառարանների վրա։ Հոսանքի բացակայության պատճառով մարդկանց հոսքը չէր բացակայում Ղարաբաղ Ցելեկոմ ընկերության և կառավարության շենքից, որպեսզի լիսկավորեն հեռախոսները, գաղթի ժամանակ մարդիկ անակնկալի եկան ճանապարհին այդքան երկար կանգնելու համար և ուտելիք հայթայթելու համար սկսեցին հարակից այգիներից նուրջ և տանց հավաքել։ Սեպտեմբերի 25-ին ժամը 6:07-ին ընկած ժամանակահատվածում բենզալցակայանում դեռևս անհասկանալի պայմաններում պայթյուն տեղ ունեցավ և եղբայրական գերեզմանոցի կողքի ճանապարհից տարածքը տեղացիներն անվանում են Մազի կամուրջ, մարդիկ կիսամերկ և կիսավարված վիճակում վազում էին հիվանդանոց։ Ճանապարհին մարդիկ մեքենաներում սպասում էին, որպեսզի Հայաստանի Հանրապետությունից ուղարկված շտաբ օգնության մեքենաները գան և ծանր վիրավորներին տեղափոխեն Հայաստանի Հանրապետություն։ Ծայրահեղ ծանր վիրավորներին ռուս խաղապահների միջոցով Հայաստանի Հանրապետությունը էին տեղափոխում ուղղաթիռներով։